մասին, որ շտապելու ոչինչ ունենք, հույսով եմ, որ վաղ ամեն ինչը հետաքրքիր կանցնի, մենք մեր երկրպագուներին ու սախապ չենք անելու, վաղը իրականում հետաքրքիր օրենքով և մեր համար, և Ալաշկերտի համար, և մեր հանդիսականի համար, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի հանդիսականը ուրախ մնա։ Լավ, երեք փյունիկը հաղթեց ու այդ սկսեց այդ երրորդ փուլանցնելու շարքը, դա որքանով կազդի, հա, ու ինչպես հազարեցի մի տրամադրություն վրա։ Ես ինչքան հասկացա, ստադիոնում ովքեր որ եկել էին, բոլորը իրոք ուրախացան փյունիկի հաղթանակով, ուրախացողներից առաջինը ես եմ եղել եւ նույն վարկյանին շնորհավորել ենք ղեկավարությանը, ֆուտբոլիստներին, ու ցանկացել եմ անգամ նույն փուլում հաջողություն եւ հույս կա, որ հնարավոր է եւ մենք, եւ փյունիկը ավելորդ եւս մեկ քայլ դեպի երրորդ փուլից հետո կարելացել ոնց այդ պլեյոֆը, դա իհարկե ցանկություն է, տաստված, որ նույն բանը եւ մեզ, եւ փյունիկին հաջողվի, եթե չլնել, էլի գոհենք ասած, որ այս տարի մենք գոնեք կարողանանք մեկ փուլ անցնել, դա մեծ բան կլինի մեզ համար։ Պարոն Նավոյան, մարշական շտաբում փոփոխություն եղել, Արթուր Ոսկանյանը ենք տեսնում։ Մարշական շտաբում ավելացվել է, այո, Արթուր Ոսկանյանը օգնելու է մարշական շտաբին։ Թիմում նորեկներ կան իդեմս Էդգար Մանուչյանի, Լևոն Հայրապետյանի, Լևոն Հայրապետյան, Էդգար Մանուչարյան եւ Լեստեր Պելտեր եւ եւս մեկ ազգային հավաքանի խաղացող սպասում ենք մոտակայորս բարձ կլինի։ Դա կլինի վերջին համալրումը։ Արդեն ես եմ ուզում, օգտվելով արդից, ուզում եմ, որ մեր երկրպագուներին կոչ անենք, իրենց երեկվա այդ աջակցությունը մեծ օգուտ բերեց Փյունիկին, հույս ունենք, որ նման ձևով մենք շարունակենք հետագան և ազգային թիմի համար, և Հայաստանի թիմերի համար։ Շնորհակալություն։ Հաջողություն։